Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 11 հոդվածում համայնքի բնակիչների մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը սահմանվում է որպես համայնքում իրականացվող գործընթաց, որի միջոցով բնակիչները տեղեկացվում են տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության մասին և ուղղակի կամ անուղղակի ներգործություն են ունենում թիմերի որոշումների վրա։ Այդ իրավունքի իրականացման երաշխիքներից մեկը 12-րդ հոդվածի 2-րդ պարբերության բովանդակությունն է։ Համաձայն որի, համայնքի ավականունիստի օրակարգում հարց ընդգրկելու նախաձեռնությամբ կարող է հանդես գալ համայնքում հաշվառված 16 տարի լրացած անձանց ոչ պակաս քան 1%-ը 10,000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքներում, 2%-ը 1,000-ից մինչև 10,000 բնակիչ ունեցող համայնքներում և 4%-ը մինչև 1,000 բնակիչ ունեցող համայնքներում։ Ավականունիստի օրակարգում հարց ընդգրկելու նախաձեռնությունը ստորագրում է համայնքի դրական բնակիչները և ներկայացնում են համայնքի ղեկավարին։ Համայնքի բնակիչների նախաձեռնությունը պարտադիր կարգով ներկայացում և քննարկում է համայնքի ավականունիստում ոչ ուշ, քան համայնքի ղեկավարի կողմից դրա ստանալուց հետո 1 ամսվա ընթացքում։ Օրենքով սահմանված են նաև այլ մեխանիզմներ ու ընթացակարգեր, ինչպիսիք են համայնքի բնակիչների համար կազմակերպվող ընդունելությունները, հանրային լսումները, հանդիպումներն ու քննարկումները, հասարակական կարգով գործող խորհրդակցական մարմիններում համայնքի բնակիչների ընդգրկվելը, համայնքի ավականու կանոնակարգով սահմանված կարգով որևէ մշտական հանձնաժողովին անդամակցելն ու դրանց նիստերին մասնակցելը, դիմում առաջարկություններով ու տեղեկատվություն ստանալու համար թիմերին դիմելը, ինչպես նաև տեղական հանրաքվեի ինստիտուտը։ Վերնշված իրավունքները օրենսդրոյն ուղղակի սահմանված և երաշխավորված տեղական ինքնակառավարմանը մասնակցելու համայնքի բնակիչների իրավունքներն են, որոնց անարգել կիրակման ապահովումը թիմերի ամենօրյա գործունեության մեջ պետք է առաջնահերթ դիտարկվի, ինչ անհամեմատ կբարձրացնի համայնքներում ժողովրդաիշխանության իրականացման մակարդակը։